Միայնակությունը դարի հիվանդությունն է։ Մարդիկ մենակ են իրենց ցավերի մեջ, մեղքի մեջ, վշտի մեջ։ Միայնակ մարդը խոցելի է դեպրեսիայի համար, մահվան մտքերի համար, վախի համար։ Մի վախեցիր, որովհետև Տերը քեզ հետ է, սիրելիս։ Եվ մարդու ամենախոր ցավերից մեկը սա է։ Մարդը իր մեջ մտածում է. «Իմ ցավը ոչ ոք չի հասկանում»։ Մենք մտածում ենք, որ մենակ մենք ենք այդ ցավի միջով անցնում, բայց ամեն մեկն էլ յուրովի անցնում այդ ճանապարհը, սիրելիս։ Մենք տարբեր իրավիճակներով ենք անցնում։ Էդի դու գիտես եւ Աստված, թե ինչով ես անցել դու, ինչերով ես անցնում դու։ Բայց Հիսուսը դարձավ մարդ, ապրեց մարդկային կյանք, տեսավ արցունք, մերժում, սով, հոգնածություն, անարդարություն, որպեսզի մենք չասենք՝ Աստված չի հասկանում։ Ինքը ամեն բանից տեղյակ է իմ ու քո կյանքում եղող, սիրելիս, եւ ինքը զորավիգ է ինձ ու քեզ։